ով հիմա գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դու որտեղից գիտես։ Եթե տեղյակ չեք, երեխեք ջան, ասեմ, որ մեր տան պահարանները բավականին բարակ են։ Ու ամեն ինչ լսվում է, կողքի սենյակից շատ պարզ լսվում է ձեր լացի ձայները։ Տաթև, ես քեզ չեմ ների, ինչի համար ես քեզ լսեցի։ Ոչինչ, լիքա, մի լացի, մենք էլ տղաներին կասենք, որ այդ փողը գնացել է փորձագնության, ախր մեր փողը ըստ էջ մեր փողը արդեն գնացել է։ Հերիքա։